իր մեջ եւս 9 ենթակետեր է պարունակում՝ գնումների գործընթացներ, մատակարարումներ։ Գնումների գործընթացի հետ կապված մենք նախկինում բազմիցս քննարկումներ ունեցել ենք, իհարկե աշխատանքային մակարդակում, եւ դրանք չեն լուսաբանվել, որովհետեւ զուտ աշխատանքային հարց ա եղել, որովհետեւ մենք խնդիր ենք տեսել, որովհետեւ տնտեսությունից էլ այդ ազդակներն եկել են, որ գնումներում հիմնականում մասնակցություն են ունենում փոխկապակցված կազմակերպություններ, այսինքն ՀԵՑ-ի սեփականատերերի խումբը ստեղծում է եւ ղեկավարության խումբը ստեղծում է ընկերություններ կամ իրանք անձամբ կամ իրանց հետ կապված անձանց միջոցով, որոնք մասնակցում եւ հաղթում են գնումների գործընթացին, որում արտոնյալ եւ մենաշնորհային դիրք են տալիս արհեստականորեն, ինչը նաեւ դարձյալ ուղիղ օրենսդրության եւ ՀՑՀ կողմից սահմանված կարգի խախտում է, ուղիղ խախտում է։ Այս թեման էլ ա եղել լիցենզիայից զրկելու։ Այո, այո, կառավարման արդյունավետության հիմքում է դրված։ Ընդ որում մենք բազմիցս այս ազդակը տվել ենք, որ ստեղ խնդիր կա, նաև որոշակի կարգավորումների վրա ենք աշխատել եւ այլն, որ ստեղ խնդիր կա։ Սա տնտեսության զարգացումը եւ մրցակցային վիճակը խոչընդոտող վիճակ։ Ոլորտը առհասարակ չէր զարգանում վերջին տարիներին, էներգետիկ ոլորտի թե արտադրողները, թե ներկողները բոլորը փակող առաջ են, որովհետեւ որևէ հասանելիություն չունեին ՀԵՑ-ի նման ռազմավարական կարևորագույն խոշոր ընկերության տնտեսական արժեշղթայի որևէ կերպ մաս կազմելուն։ Ես ձեզ օրինակ բերեմ, գնումների պլանով, ընդ որում, պարոն վարչապետ, շեշտեմ, որ գնումների պլանը, ներդրումային ծրագիրը, հաստիկացուցակը, դրույքաչափերը, բոլոր հիմնարար փաստաթղթերը մենք շարունակում ենք աշխատել դեռևս տարեսկզբին իրենց իսկ կողմից հաստատված փաստաթղթերի հիման վրա, որևէ փոփոխություն չենք արել։ Դա սկզբունքային չենք արել, որպեսզի հետագայում չշահարկվի, որ մենք պիտի զարգացնեինք, կառավարչի ապարատը եկավ եւ այլն, եւ իրենց իսկ հաստատված գնումների պլանով, օրինակ, կցորդիչների, դա որոշակի դետալ է, որը որ մալուխային գծերի վթարների ժամանակ կիրառվում է եւ հազարավոր, եթե ոչ տասնյակ հազարավոր կցորդիչներ են օգտագործում տարեկան ցանցում վերանորոգման աշխատանքներ իրականացնելիս, միավոր նույն տեսակի, նույն տեխնիկական բնութագիրն ունեցող նույն քանակի գնման խմբաքանակը նախատեսված էր 128 միլիոն դրամի, եւ կոնկրետ ընկերություն կար նախանշված, ում առաջարկած գնով էլ գնման պլանը կազմել էին բնականաբար, եւ բաց թափանցիկ ներառական 3 փուլից բաղկացած գնումների գործընթաց իրականացրեցինք, նախնական, այսպես ասած, free call արեցինք, ազատ կանչ արեցինք այն ընկերությունները, ովքեր որ հետաքրքրված են տվյալ սարքերի ներկրման եւ արտադրելու մեջ, իրենց բոլորի տվյալները հավաքագրեցինք, տեղ բնութագրերը առանձին բոլորին ուղարկեցինք, գնային առաջարկներ ներկայացնել եւ շուկայի ուսումնասիրություն իրականացրեցինք, եւ վերջնարդյունքում հանրային գնումների օրենսդրությանը խիստ համապատասխան գնման արդյունքում 128 միլիոն դրամ գնումների պլանում դրված նույն քանակի, նույն տեղ բնութագրով ապրանքը ձեռք բերեցինք ընդամենը 58 միլիոն դրամով։ 70 միլիոն դրամ միայն խնան ենք այդ գործարքում։ Ընդ որում, մեկ հատկանշական օրինակ էլ ձեզ բերեմ, ուժային մալուխի նույն տեսակի, նույն խմբին պատկանող միավոր գծամետրը 30 հազար դրամ գնումների պլանում դրված, կոնկրետ ընկերություն, ով մինչ այս տարիներ ի վեր հարյուրավոր միլիոն դրամների մատակարարել է ՀԵՑ-ին, այդ ընկերությունը գալիս է, առաջարկ է անում 30 հազար դրամի փոխարեն 19 200 դրամ։ Վերասակարկման արդյունքում այլ ընկերություններ ավելի ցածր գին են առաջարկում, եւ տվյալ ընկերություն, ով տվյալ ուժային մալուխը ավանդաբար մատակարարել է 28-ից 30 հազար դրամով գծամետրը, մատակարարում է 18 400 դրամով գծամետրը։ Այսինքն կարող ենք ասել, որ նույն որակի, նույն տեղ բնութագրի, կարող ենք ասել, որ առնվազն ապրանքանյութական արժեքների մատակարարումները տևական շրջան վերջին տարին իրականացվել են առնվազն 60, 70 մինչև 100% ուռճացված գներով, ինչը ուղղակիորեն ներդրումային ծրագրերի մասով ուղղակիորեն մտել է սակագին, սակագնի կառուցվածքի մասը կազմել։ Դե հիմա այս բոլոր թեմաներով մենք հետաքննություն նախաձեռնել ենք, որ հասկանանք ոնց է տեղի ունենում կամ ոնց է տեղի ունեցել սա։ Դա ՀՑԿՀ-ի վարույթի շրջանակներում ՀՑԿՀ-ն որպես վերահսկող, կարգավորող պետական մարմին բոլոր այդ նյութերը ուսումնասիրել է, եւ այդ նյութերի այն հատվածը, որոնք որ փաստաթղթերով պատշաճ հիմնավորվել են, բոլորը դրվել են վարույթի հիմքում։ Այն դեպքերում, որտեղ որ մենք առերևույթ հանցակազմի դրվագներ ենք տեսել, ես ինքս հաղորդում եմ ներկայացրել նաև գլխավոր դատախազություն։ Հիմա փաստորեն ստացվում է, որ կցորդիչը, որը կարող էր, իհարկե շուկայական գինը որոշակի փոփոխություններ կարող է ունենալ, բայց պլյուս 10%, 20% եւ այլն։ Այսինքն, որը կարող էր ձեռք բերվել կլորացրած 60 միլիոն դրամով ձեռք է բերվել 130 միլիոն դրամ։ Այո, ընկերության տարեկան բյուջեի մեջ նախատեսված է եղել 130 միլիոն դրամ դրա համար։ Շատ լավ։ Դե սա շատ կոնկրետ փաստեր են եւ տպավորություն է ստացվում, ես եթե չեմ սխալվում, սենց երևույթները իրավաբանները փողերի լվացում են կոչում, որ այսինքն իրականում ոչ թե գործարք անելն է, աշխատանք անելն է, այլ շրջանառությունից փող դուրս բերելն է եւ դա այնպիսի խողովակով, որ առերևույթ եկամուտը դիտվի օրինական, բայց գործնականում այն ինչ որ նկարագրում եք եւ եթե հիմնավորված է, ըստ էության դա այլ անուն քան փողերի լվացում դժվար է գտնել։ Այստեղ մի հատ ուրիշ խնդիր էլ կա։ Ես գիտեմ, որ հեծը շատ ծանրաբեռնված է վարկերով։ Իսկ դուք մենք վարկերը սպասարկում եք, հա, հիմա այս փուլում նորմալ սպասարկում է գնացել։ Այո, պարոն վարչապետ, պրոբլեմներ չեն առաջացել։ Բացարձակ։ Ավելին ձեզ ասեմ, մեր շրջանի կառավարչի կառավարման 4 ամիսների արդյունքներով մենք ավելի քան 21 միլիոն ամերիկյան դոլարի վարկային պարտավորությունների մայր գումարներ ենք մարել վաղաժամկետ, այսինքն ֆինանսական որոշակի խնայողություններ են գոյացել, որոնք մենք ուղղել ենք վարկերի այն խմբի մարմանը, որոնք ավելի բարձր տոկոսադրույք ունեին, 21 միլիոն։ Եվս բառացիորեն հենց նախօրեին երեկ մենք 10 միլիոն դարձյալ վարկային պարտավորություն պլանային արդեն մարեցինք, որից 6.5 միլիոնը մայր գումարն էր։ Ընդհանուր առմամբ ժամանակավոր կառավարչի նշանակման պահին հեծը ծանրաբեռնված էր շուրջ 396 միլիոն ամերիկյան դոլարի հասնող չափով վարկային պարտավորություններով, այդ թվում նաև թողարկված պարտատոմսերը, այս պահին արդեն այդ թիվը մոտեցել է 368 միլիոնի, այսինքն շուրջ 28-30 միլիոն դոլարի վարկային պարտավորություններ մենք մարել ենք պատշաճ, ընդ որում իմ նշանակման պահին ընթացիկ հարկային պարտավորությունները, աշխատավարձերը բոլորը հեծը կատարում էր լրացուցիչ վարկային միջոցներ ու օվերդրաֆտներ ներգրավելով, քանի որ իր շրջանառու միջոցները ամբողջովին, ուրեմն միլիարդավոր դրամների հասնող, տրված էր կապալառու փոխկապակցված ընկերություններին կանխավճարների տեսքով։ Այսինքն սեփական շրջանառու միջոցները տրված էր այլ իրավաբանական անձանց, ովքեր ծառայություն են մատուցում նույն հեծին, իր իսկ հարկային պարտավորություններն ու աշխատավարձերը 5 Վարկ են վերցնում, հարկ տալիս, իսկ իրանց միջոցները, որոնք տրված էր այլ աշխատավարձ եւ հարկ պետք է տային, տալիս են ուրիշ ընկերությունների տոկոսով թե առանց տոկոսի։ Իհարկե առանց տոկոսի, քանի որ Տաշիր ընկերությունների խմբի կամ մաս էր կազմում կամ աֆիլիացված պաշտոնատար անձանց ընկերությունների։ Իմիջիայլոց ես լսել եմ նաև, որ տենց երևույթներ էլ են արձանագրվել, որ հեծի անունով վարկ են վերցրել բանկերից եւ տոկոսով եւ առանց տոկոսի վարկը այդ նույն գումարը ըստ էության տվել են որևէ կարգավիճակով կամ կոնկրետ անձանց կամ կոնկրետ ընկերությունների, սենց երևույթ էլ նկատվել է, հա։ Քանի որ վարույթի ավարտից օրեր առաջ ես արդեն հանդիպել եմ նաև միջազգային բանկերի, EBRD-ի, ADB-ի, ֆինանսական միջազգային կորպորացիայի ներկայացուցիչներին պաշտոնական եւ այդ մասին արդեն պաշտոնապես զրույց ենք ունեցել, ես ինձ թույլ տամ նաև եթերում այդ մասին խոսել, որ այո, դա ուրեմն այն երևույթի մասին է, որ հեծը 100%-ով գրավադրված լինելով միջազգային բանկերում եւ ունենալով վերջիններիս նկատմամբ շուրջ 116 միլիոն ամերիկյան դոլարի վարկային պարտավորություններ, պայմանագրային պարտավորություն ուներ որևէ տեսակի երաշխավորություն, գրավ, այլ վարկային միջոցներ ներգրավելու պարագայում թույլտվություն ստանալ վերջիններից, այդ թվում նաև որոշակի սահմանաչափի դեպքում պարտավոր էր համաձայնություն ստանալ հանրային ծառայություն կարգավորող հանձնաժողովից։ Իսկ որոշակի սահմանաչափի նույնիսկ դեպքում օրենքի իմպերատիվ պահանջով նաև պարտավոր էր կառավարության համաձայնություն ստանալ։ Եվ ահա հեծի կառավարիչները եւ տնօրենի խորհուրդը վերջինիս որոշումներով 9 տարվա մեջ շուրջ 691 միլիոն ամերիկյան դոլարի հասնող երաշխավորություններ են տրվել մի քանի տասնյակ տարբեր ընկերությունների, Տաշիր ընկերությունների խմբի դարձյալ ուղղակիորեն աֆիլիացված կամ անուղղակիորեն իրական շահառու հանդիսանալով եւ գրավադրելով առանց գրավի առարկայի իհարկե, բայց երաշխիքը ինքնին ենթադրում է գրավը։ Քանի որ երաշխավորության պայմանագրի մեջ արդեն նշված է, որ հեծը այդ երաշխավորության համար պատասխանատվություն է ստանձնել իր ողջ շրջանառու միջոցներով, գույքով եւ ամբողջ կարողություններով։ Հիմա կներեք, այդ 3 դեպքերն էլ արձանագրվել են, որ միջազգային կազմակերպությունների հետ պետքա ճշտվեր, բայց չի ճշտվել։ Հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հետ պետքա ճշտվեր, բայց չի ճշտվել, կառավարության հետ պետքա ճշտվեր ու չի, երեքն էլ կան, երեքն էլ արձանագրված են։